Բարի, բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Երեկոյան տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ, որը վարել է Նիկոլ Փաշինյանը։ Նիստին մասնակցել են կուսակցության վարչության անդամներ, ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, կառավարության կուսակցության կուսակցական անդամները։ Վարչապետը Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել, որ ինքից գրել է. ԿՊ-ում կրկին ինքնակնադատության օրեր, մի լավ քննադատեցինք իրար, ընդ որում բավականին անողոք։ Կոլումբիայի Կալի քաղաքում անցկացվող կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 16-րդ համաժողովի COP16-ի եզրափակիչ Լեա Գումարնիստի քվեարկության արդյունքներով քվեարկության մասնակից երկրների ձայների մեծամասնությամբ որոշվել է 2026 թվականին կայանալիք ամենամյա համաժողովը COP17-ը անցկացնել Հայաստանի Հանրապետությունում։ Այս կապակցությամբ աշխատանքային այցով Կոլումբիայում գտնվող Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի և արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ։ Նախագահը շնորհավորել և շնորհակալություն հայտնել նախարարներին բարձր մակարդակի միջազգային համաժողովը Հայաստանում անցկացնելու որոշման կայացման գործում երկու նախարարությունների թիմերի ցուցաբերած համակցված և արդյունավետ աշխատանքի համար։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը մասնակցել է կլիմայի փոփոխություն և էներգիայի անցումային մոտեցումներ գործելու հնարավորություններ խորհրդարանականների համար համաժողովին։ Իր ելույթում Արշակյանը ընդգծել է, որ կլիմայական ճգնաժամը մեր ժամանակների ամենալուրջ մարտահրավերներից է և պահանջում է անհապաղ և միասնական արձագանք։ Կլիմայի փոփոխության հետևանքները դրսևորվում են տարբեր ձևերով. Ջերմաստիճանի բարձրացում, անկայուն եղանակային պայմաններ, բնական աղետների հաճախականության աճ։ Հայաստանում մենք զգացել ենք կլիմայի փոփոխության հետևանքները, սկսած գյուղատնտեսական կառուցվածքային փոփոխություններից, մինչև ջրամատակարարման և ջրահեռացման հետ կապված խնդիրներ։ Կարևոր է, որ մենք գնահատենք այս իրողությունները և վճռական գործողություններ ձեռնարկենք դրանց հետևանքները վերացնելու համար։ Որպես խորհրդարանականներ մենք կարևոր դեր և պատասխանատվություն ենք ստանձնել այս հարցում։ Մեր գործը ոչ միայն օրենքներ մշակելն է, այլ օրինակ ծառայելը, կրթելը և այնպիսի քաղաքականության վարելը, որի առաջնահերթությունը կայունություն է և դիմակայունության բարձրացումն է։ Մենք պետք է միասին աշխատենք Հայաստանի համար կայուն էներգետիկ ապագա կառուցելու համար, որը ոչ միայն կբավարարի մեր ներկայի կարիքները, այլև կկանխարգելի վաղվա մարտահրավերները։ Ցանկանում եմ երախտագիտությունս հայտնել մեր գործընկերներին այս նախաձեռնության համար, մասնավորապես ՄԱԿ-ի զարգացման ծրագրին, ինչպես նաև մեր միջազգային գործընկերներին, Շվեդիայի և Նորվեգիայի կառավարություններին։ Անգնահատելի է մեր խորհրդարանի ներուժին աջակցելու ձեր հանձնառությունը։ Այսօրվա քննարկումների առանցքային թեմաներից մեկը կայուն զարգացման ուղղված հասանելի տնտեսական և ֆինանսական գործիքների կիրառումն է։ Մենք պատկերացում կկազմենք կանաչ ֆինանսավորման տարբերակների և կայուն ներդրումների հնարավորությունների մասին, որոնք կարող են ներգրավվել ինչպես պետական, այնպես էլ մասնավոր հատվածի ներդրումները մաքուր էներգիայի և կայուն ենթակառուցվածքների մեջ։ Համագործակցելով և օգտագործելով մեր հավաքական փորձը, մենք կարող ենք նպաստել կլիմայի փոփոխության նկատմամբ դիմակայունության բարձրացմանը և լավագույն պրակտիկայի ներդրմանը մեր հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Այսօրվա մեր ջանքերից է կախված այն ժառանգությունը, որը մենք թողնելու ենք գալիք սերունդներին։ Մենք պարտավոր ենք ապահովել կայուն և բարեկեցիկ ապագա։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Պարուհի Հովանիսյանը ընդունել է Միացյալ Թագավորության Լորդերի Պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Կոքսին, ով Հայաստան է ժամանել Երևան տեղափոխված Լեյդի Քոքս վերականգնողական կենտրոնի վերաբացման արարողության մասնակցելու նպատակով։ Պարուհի Հովանիսյանը երախտագիտություն է հայտնել Բարոնուհուն Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ ցուցաբերած բարեկամության և աջակցության համար։ Բարոնուհին բարձր է գնահատել Հայաստանի կառավարության կողմից ձեռնարկվող համապարփակ քայլերը միտված Լեռնային Ղարաբաղից Բեռնի տեղահանված
հայցան կարիքները հասցեագրելուն։ Կոմերը հանգամանորեն քննարկել են հումանիտար բնագավառում համատեղ ջանքերի հնարավորությունները։ Պարուշ Հովանեսյանը ներկայացրել է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Միացյալ Նահանգները բարձր է գնահատում Հայաստանի և Ադրբեջանի կողմից սահմանազատման կանոնակարգի վավերացումը։ Այս մասին գրառում է արել Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Դա ցույց է տալիս, որ կայուն երկխոսության միջոցով առաջընթացը հնարավոր է։ Մենք աջակցում ենք կողմերի ջանքերին ուղված կայուն արժանապատիվ խաղաղությանը հանուն տարածաշրջանում անվտանգության և բարգավաճման, գրել է նա։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանի գլխավորած պատվիրակցությունը այցելել է Կատարի Ներքին գործերի նախարարության ոստիկանության ակադեմիա, քննարկվել են ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող թեմաներ, մասնավորապես երկու երկրների ոստիկանության ակադեմիաների համագործակցության կադրերի վերապատրաստման ուղղությամբ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել երկու երկրների կրթահամալիրների սովորողների փոխանակման ծրագրերի շուրջ։ Վահե Ղազարյանի գլխավորած պատվիրակությունը եղել է նաև Կատարի Ներքին գործերի նախարարության քաղաքացիական պաշտպանության գլխավոր վարչությունում։ Պատվիրակության անդամները ծանոթացել են հրկարարների աշխատանքին։ Խորհրդարանում շարունակվում են 2025 թվականի պետական բյուջեի նախագծի նախնական քննարկումները, այսօր զեկույցով հանդես է եկել առողջապահության նախարարը։ Նա հանրադառնալով առողջապահության պարտադիր ապահովագրությանը նշել է, որ համակարգը հաջորդ տարի ևս չի ներդրվի։ Մեր միջնաժամկետ ծախսերի շրջանակներով 2025 թվականին մենք արդեն նախատեսել էինք ապահովագրության առաջին փուլի մեկնարկը, որը որ պետք է ուրեմն ընդհանուր առմամբ շրջանակը պահպանելով ապահովեինք 218 միլիարդի շրջանակներում։ Սակայն, ինչպես նշվեց, ֆիսկալ տարածքի սահմանափակ լինելու հետ կապված, ուրեմն ապահովագրության հատվածը ըստ էության դուրս է եկել, և դրանից հետո մենք նաև ֆինանսների նախարարության հետ օգտագործելով նաև բյուջեի քննարկման այս հնարավորությունները և հետագայում, երբ որ ազգային ժողովի առաջարկներով վերադառնա կառավարություն, քննարկենք ապահովագրությունը հանելուց հետո այս ծրագրերի բաշխվածությունը։ Ինչ է սա նշանակում։ Տեսեք, մենք ամեն տարի ունենում ենք խնդիր, որ մի ծրագրով դիմելության աճի ուրեմն ֆոնին պետք է լինում վերաբաշխումներ իրականացնել, և այս վերաբաշխումների ընթացքը բավական երկար է տևում։ Այսինքն, երբ որ մենք արձանագրում ենք, որ ունենք արդեն կատարողականներ, կատարողականներից հետո ֆինանսական միջոցներ հատկացնելու ընթացքը միջինում 2-3 ամիս է տևում։ Սա խնդիրներ է հարուցում, և կարծում եմ անտեղի խնդիրներ, որտեղ ըստ էության մենք ֆինանսավորում ենք այնուամենայնիվ ծառայությունների դիմաց, բայց որոշակի ժամանակային խզում ենք ունենում։ Հիմա մենք հայտի մեջ, մեր առողջապահության նախարարության կողմից ներկայացված հայտի մեջ խմբավորել ենք ծրագրերը, և առաջարկում ենք, որ չունենանք բազմաթիվ ծրագրեր ֆինանսավորման մասով, բայց պահպանենք արդյունքային ցուցանիշները, որտեղ այս մասով մեր հաշվետվողականությունը ազգային ժողովին և հանրությանը շատ կարևոր է։ Այսինքն, պահպանելով հաշվետվողականության հատվածը առանձնացված, որ ծրագրերը միավորենք, որպեսզի ավելի ճկուն լինենք մեր դիմելությունը կարգավորելու հարցում, և չունենանք նաև ֆինանսական հատկացումների ուշացումներ։ Ինձ համար, ճիշտ ասած, շատ այսպես 2025 թվականի հաստատված բյուջեն որոշակի առումով խնդրահարույց է, որովհետև ցավոք սրտի 2022 թվականին մենք ունեցել ենք ՀՆԱ-ի 1.5%-ի շրջանակներում առողջապահության ծախսերը, 23-ին դարձել է 1.6%, և 2025 թվականի այս բյուջեի շրջանակներում այն վերադարձել է 1.5%-ի շրջանակները, ինչը կարծում ենք, որ ընդհանուր առմամբ որպես առաջնահերթություն իհարկե չի արտահայտում մեր դիրքորոշումը, և շարունակաբար աշխատելու ենք, որպեսզի և վերականգնենք, և հավելյալ գումարներ հատկացնենք առողջապահությանը։ Ըստ էության, նաև գործընկերների հարցին պատասխանելով, որ արդյոք մենք կառավարությունը ունի կոնսենսուս ապահովագրության համապարփակ համակարգի ձևի առումով,
փուլերի առումով, այո, ըստ էության կոնսենսուսը դեռ 2022 թվականին, ներողություն եմ խնդրում, 23 թվականի փետրվարին կառավարության կողմից հաստատվել է, եւ դրանից հետո ուրեմն այս ամբողջ տարվա ընթացքում աշխատանքները շարունակվել են, արդեն հայեցակարգից ամբողջ օրենսդրական փաթեթի մշակում է, եւ ես պիտի ասեմ, որ այս աշխատանքները միացյալ են տարվում նաեւ ազգային ժողովի գործընկերների կողմից, այո, դուք արդեն ստացել եք փաթեթը, այսպես ավարտական եւ առաջիկայում մի քանի քննարկումներ կունենանք, եւ մեր ընկալումն էլ է, որ մենք որևէ պահ պետք է հապաղենք, պիտի շարունակենք օրենսդրական փաթեթը ընդունենք, եւ ընդունելուց հետո էլ արդեն փուլայնությունը ըստ ընդունման ժամկետի կարող ենք որոշակի պատկերացում ունենալ։ Պետական եկամուտների կոմիտեն սուրանդակային առաքանուց հայտնաբերել է հաշիշի յուղ տեսակի թմրամիջոցին նմանվող զանգված, մանրամասները մեր գործընկերների տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն շարունակում է պայքարը թմրամիջոցների մաքսանեգության և ապօրինի շրջանառության դեմ։ ՕԵՐՍՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչություն տվյալներ էին ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՍՊ-ն մաքսանեն եղանակով Հայաստանը ներմուծելու թմրամիջոց։ Վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցներն իրացնելով ստացված տվյալները հսկողություն են սահմանել Հայաստան ներմուծվող առաքանիների նկատմամբ։ Պարզվել է ներմուծվող սուրհանդակային առաքանու Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելու օրը և բեռնափոխադրող կազմակերպության անվանումը։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի և արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչությունների, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները համատեղ մաքսային զննման են ենթարկել Transshipping ընկերության միջոցով Միացյալ Նահանգներից Հայաստան ներմուծող միջազգային սուրհանդակային առաքանին։ Ծառայություն բացի անձնական օգտագործման իրերից հայտնաբերվել է պլաստմասե տարա, որը լցված է եղել 330 գրամ քաշով հաշիշ յուղի տեսակի թմրամիջոցին նմանվող սուր հոտով դեղին զանգվածով։ Որոշումը կայացվել իրականացնել օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում և վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառումները։ ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների ձեռնարկած անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի Ավան Նարեկացի թաղամասի շենքերից մեկի մոտից թմրամիջոցի մաքսանեգություն կատարելու անմիջական ծակած հիմնավոր կասկածով ձերբակալվել և մաքսանեգության դեմ պայքարի վարչություն են տեղափոխվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ՍՊ-ն և ՄԱ-ն։ Վերջիններս ներկայացվել են քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ և 399-րդ հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական վարույթի շրջանակում քաղաքացիները ձերբակալվել են։ Քրեական վարույթի շրջանակում վարույթն իրականացնող մարմնի կողմից միջնորդությունները ներկայացվել դատարան, ձերբակալված անձանց մնագության հասցեներում խուզարկություններ կատարելու թույլտվություն ստանալու նպատակով։ Համապատասխան որոշումների հիման վրա կատարվել են խուզարկություններ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը կլինի ժամը 18:00-ին։